Սպիտակում դեռ տնակներ կան, ու կառավարության խոստացած ժամկետից հետո էլ կշարունակեն միակ կացարանը մնալ այն անօթևանների համար, ովքեր կառավարության ծրագրում ներառված չեն։ Մեկ էլ էստենամ, եսի մինչ որդեր են դուս գալի, ճիճուա որդեր են դուս գալի, բլոժներ են։ Երկրաշարժի էպիկենտրոնում անօթևան է դեռ շուրջ 1000 ընտանիք, նրանց փոքր մասը ավելի քան 100-ը մինչև 2013 թվականը բնակարանով կապահովվի կառավարության աղետի գոտու զարգացման ծրագրով։ Սրանով անօթևանների խնդիրը երկրաշարժի էպիկենտրոն սպիտակում չի լուծվի։ Քարի տուն ենք ունեցել, բայց ոնց որ մենք դոկումենտներ տվեցինք, որ մենք եմ դիկվարտ իրաստանայինք ու այտենց կորավ գնաց։ Տունը քանդվեց երկրաշարժից։ Ու ընդեղ վերև մի սենյակ բուտկա ունենք էլի։ Կառավարությունը սպիտակի մասնավորտների տերերին բնակարան չի հատկացնում։ Եթե Լոռիի գյուղական բնակավայրերում պետության միջոցներով նոր տներ են կառուցվում, սպիտակի հարցը գոնե առայժմ չի քննարկվում։ Ժամանակին մասնավորտուն ունեցող 22 տարի անօթևանի կարգավիճակում ապրող սպիտակցի ընտանիքներին խորհրդային իշխանությունները դրամական փոխհատուցում էին հատկացրել։ Գումարի մեծ մասը անօթևանները չէին հասցրել բանկից ստանալ։ Խորհրդային միությունը փլուզվել էր, գումարներն էլ մնացել էին բանկերում։ Սպիտակի բնակարանային հերթացուցակ Սակի երկարությունն այս տարի կարճացավ, 220 ընտանիք մինչև հաջորդ տարի նոր տուն կտեղափոխվի։ 220 անհատական տները սպիտակի նոր քաղաք թաղամասում Glendale Hills կառուցապատող ընկերությունն է կառուցել։ 22 տարի տնակներում ապրողները կամաց-կամաց նորակառույց տներ են տեղափոխվում։ Ասում են, թե տնակից հետո նորակառույցները շքեղ են։ Որ կարիս են, չեմ ուզում, որ այդ համ խոսքի են դեղ, դեղը բերեմ ենք բանան, ասում են, որ այդ մեզ էլ չես ուզում, հա, իրոք քաշովա, հաճույք ես զգում, կալիս ես մաքրությունը, հարմարությունը կա, գազա, ջուրա, այս այնա։ Տնակարս եմ եկե, որ գոնեքս եմ մի օրը կարող ապադայի, որ հեղն է լիտուն, բայց դե չտեմ։ Այսպես ինչ որ կա, կվարեմ, օշիգ է։ Մեն նպաստում կստանակ, վարելի կարել եմ նպաստով հետ եմ գծել, գոնեմ է 3 կուբամետր փետ արել եմ, բայց դոմիկի, տնակի քանդած փետ եմ բերել։ Երեխեքը հարթեն, երեխեք այս խոնավության մեջը կա, քանի պոչկեքի հիվանդություն էլ ունի։ Երեխեքը խոնավությունից է իրանց, իրանք մեթ հետևում կմրսին ու կսկսվի, դե այսպես նա, ստեղ թաց խոնավ է, ու տեղաշորը, հենց որ առավոտ երեխեքը կզարտնին հոտ այդ խոնավության, իրոք այս երեխեն առավոտ արդեն հենց որ կզարտնի աչկերը ուրած, սա այդ խոնավությունից է, թող մեր ղեկավարները տեսնին, որ մենք ինչ պայմաններում կապրենք, գոնե մի անգամ կան մտնին սպես տներ, շատ շատ եկան, գիտեք, մենակ ես չեմ սե, որ ընդրություն կեղնի կսեն, ամեկը սկենենք, ես կենենք, են կենենք, ես խնդրեմ, որ կան տեսնին, իրեկատ տղա ունիմ, իրեկատ զինծառայող են, իմ տղես հմի Ղարաբաղ ծառայ է, դիրքեր է կանգնած, ինչու համար պդի տղեկիս Ղարաբաղ հրկեմ, ու երեխես դոմիգի մեջ մեծնա։ Հույս չունեք, որ բնակարան կստանաք։ Չէ, ես հույս չունեմ։ Դաժե հնարավորություն է չունի, որա գոնե սեպագանաշը նորենք տունս տարկենք, այդ էլ հնարավորություն չունեմ։ Միակ ելքը երևի, ես պես կմտածեմ, որ երկու տղես զինծառայությունից կան, մենք ստեղից երևի Ռուսաստան ուրիշ տեղ գնանք, որ ելք տեսնում ես, թե չէ ստեղ ելք չեմ տեսնի։ Ինչ կսարկես։ Հայաստանում սեյսմիկ ակտիվությունը նորմայի սահմաններում է, այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտարարեց սեյսմիկ պաշտպանության ազգային ծառայության պետ Ալվարո Անտոնյանը։ Ամեն տարի 42, 43, 40 երկրաշարժ, այսինքն ֆոնը չի փոխվում։ Ինչ վերաբերում է Երևանում ընթացող կառուցապատմանը, ապա Անտոնյանի կարծիքով Ին կարծիքով շատ վատ է սեյսմիկ ռիսկի տեսակետից, շատ բացասական է քաղաքի կենտրոնը ծառայաբերնել, ուրեմն այդ քանակությամբ բազմահարկ շենքերով, որովհետև ասված մի առասպ չէ, եթե ուժեղ կամ ավելի երկրաշարժ լինի, ուրեմն այդ շենքերը բարից բուն իմաստով կարող են այդ դոմինոյի քարերի նման, ուրեմն ընկնել և մեկը մյուսին գցել։
Alvaro Antoniana ցավով է փաստում, որ նոր շենքերը կառուցելիս սեյսմական շինարարության նորմերը շատ դեպքերում չեն պահպանվում։ Ըստ մասնագետի, Սպիտակի երկրաշարժը մեծ դաս էր Հայաստանի համար։ Այսօր մենք պետք է հասկանանք, որ եթե մենք անտեսենք այս վտանգը, մենք կունենանք հսկայական նոր աղետ, որը կործանիչ կլինի մեր ազգի համար։ Աստված մի արասցե, եթե նույն ուժգնությամբ երկրաշարժ գրանցվի, ապա Երևանյան շենքերի 80% կփլուզվեն, ասում է Միքայել Մելքումյանը։ Մենք կառուցում էինք փաստորեն Սովետական Միության տարիներին նորմերի համապատասխան, որտեղ սեյսմիկ վտանգը թերագնահատված էր։ Իսկ կարող եք ինձ ասել, քանի դպրոց է ամրացվել 88 թվականից հետո։ Չնչին քանակությամբ, չնչին քանակությամբ։ Ավելին, Մելքումյանը գտնում է, որ վտանգված են նաև խորհրդային տարիներին կառուցված պետական գերատեսչությունների շենքերը։ Այսօր արտակարգ իրավիճակների նախարարությունը նստած է մի շենքում, որը նաֆնաֆի տունն է, մեր այսօրվա տեսակետից, հասկանում եք, այսօրվա սեյսմիկ վտանգի տեսակետից։ Դաժան ձմեռը մեծ դժվարություններ է առաջացրել ինչպես Եվրոպայում, այնպես էլ Ռուսաստանի Դաշնության մի շարք շրջաններում։ Ազատություն ռադիոկայանի թաթարական ծառայությունը հաղորդում է, որ Թաթարստանի մայրաքաղաք Կազանում ձնաբքերը էներգամատակարարման խափանումների, ճանապարհային խցանումների ու դպրոցների փակման պատճառ են դարձել։ Մինչև 20 աստիճան ցուրտը Եվրոպայում դարձել է առնվազն 15 մարդու մահվան պատճառ։ Ընդ որում ջերմաստիճանի բարձրացում դեռ չի նկատվում։